Դու գիտեք, որ ես հրաշալի կապեր ունեմ Հայաստանում բոլոր ինստիտուտներում եւ Հայաստանում մեծամասնությունը վախեցած եւ առիթ ունեն մարդիկ, բայց իմ աջակիցներն են կասկած չունենք, Հայաստան մտնեմ կհամոզվեք։ Ու ստույգ տեղեկություն ունեմ, վերջապես բացահայտվեց լրիվ, թե ինչ է կատարվում։ Մի խոսքով 2 միլիարդը դրել են դոդի վրա, ասում են Քոչարյանը 2 միլիարդը մուծի, ու բացի դրանից էլ 8 միլիարդ մուծում ես Աննայի ֆոնդին։ Ես դոդը կոտոշները դեմա տվել, ասում եմ, չեմ մուծիք ունեմ, ձեր լավը, ես ու ձեր խոզը չեմ արա, ես 30 տարի անձի համորդ, մեկ ա սահաստը, մեկ համորդ, մեկ ա սահաստը, մեկ ես արդեն եվրոպացի մարդ եմ, արդեն խելոք եմ, արդեն իմ շուրջը լավ շրջապատ կա, ես արդեն օլիգարխ չեմ, սեփականատեր եմ, բայց ու դրա համար ասում եմ, չեմ տալու։ Ու հիմա էդի երկարում է 3-4 օր, որ համոզեն, որ այդ Ռոբի փողը ու Աննայի փողը մուծվի, եթե չմուծվես, նստեսնում են, արդյոք ես շատ կասկածում եմ, որ էդի մի չվերջ կետաբերդ պայտ փողը չի տա, ես այդքան փող հավաքողը, դուք պատկերացնում եք, էդի շկրիսարա, էդի փողը չի տա, ես թվում այդպես կամ էլ ես ինչ պետք է անեն, որ այդի փողը տա։ Հիմա մի խոսքով Հայաստանի գլխավոր քաղաքական հարցը դոդի քձիբությունն է։